Հուլիսի 9-ին Հայաստանի ամերիկյան համալսարանում ամփոփվեցին Հայաստանի Հանրապետությունում ԱՄՆ դեսպանության թմրամիջոցների դեմ պայքարի եւ իրավապահ մարմինների հետ համագործակցության ծրագրի շրջանակներում կազմակերպված անգլերեն լեզվի երամսյա դասընթացների արդյունքները։ Դասընթացներին մասնակցել են ոստիկանության տարբեր ստորաբաժանումների 78 ծառայողներ։ Բացելով միջոցառումը, Հայաստանի ամերիկյան համալսարանի հատուկ դասընթացների բաժնի տնօրեն դոկտոր Արփի Բալյանն անչափ կարևորեց արդի ժամանակաշրջանում հաղորդակցության անհրաժեշտությունը այլ երկրների գործընկերների հետ և հույս հայտնեց, որ նմանատիպ դասընթացները կլինեն շարունակական։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության շտաբի պետ ոստիկանության գեներալ մայոր Վարդան Եղիազարյանը, կարևորելով ոստիկանության ծառայողների անգլերեն լեզվի իմացությունը, համոզմունք հայտնեց, որ նման դասընթացների կազմակերպումը կօգնի նրանց ծառայողական գործունեության ընթացքում։ Վարդան Եղիազարյանը դասընթացների հաջող անցկացման համար Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետ գեներալ լեյտենանտ Վլադիմիր Գասպարյանի անունից շնորհակալություն հայտնեց Հայաստանի Հանրապետությունում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպան Ջոն Հեֆերնին, դեսպանության անձնակազմին, ինչպես և Հայաստանի ամերիկյան համալսարանին ու դասախոսական կազմին։ Հայաստանի Հանրապետությունում ԱՄՆ դեսպանության քաղաքական և տնտեսական բաժնի ղեկավար Բրայան Ռորաֆը, Հայաստանի Հանրապետության ոստիկանության և Հայաստանի Հանրապետությունում ԱՄՆ դեսպանության արդյունավետ համագործակցության հերթական օրինակ համարելով դասընթացները, հաջողություն մաղթեց ոստիկանության ծառայողներին իրենց ծառայողական գործունեության ընթացքում։ Միջոցառման ավարտին մասնակիցներին տրվեցին ավարտական վկայականներ։